Եվ բնականաբար կիսում եմ այդ պատասխանատվության զգացումը, նաև միանշանակ է, որ կայացած փառատոնի գործին անցնելը ունի նաև դրական և բացասական առումով պատասխանատվության ծանրությունը, դրական այն առումով, որ փոխանցվում է մի գործ, որը որ շատ ուներ որոշակի բարձր նշաձող, և այդ առումով առնվազն ընդունում է այդ նշաձողը պահելը, բայց մյուս կողմից հենց դրանում էլ կարող է նաև դժվարությունը, որովհետև փոխանցում է այդ գործը բարձր նշաձողով։ Երևի թե ծրագիրը դեռևս ժամանակ ունենք, ոչ շատ, շարունակում է լինել խմորումների փուլում, համընդհանուր քննարկումներ են գնում, բայց որպեսզի մեր հանդիպման առիթը միայն չլինի ինքներս մեզ կամ պարոն Խաչատրյանի կողմից մեզ ներկայացնելը, այնուամենայնիվ 1-2 կետ երևի թե առանձնացնենք, որոնք այս պահին արդեն ուղղակցվում են այդ ծրագրային փոփոխությունների մեջ, իսկ հետագայում բնականաբար մենք ունենանք ավելի մանրամասն հանդիպում, որտեղ կներկայացնենք այլ ավելի մանրամասն արդեն խմորումների փուլը անցած և վերջնականապես հաստատված ծրագիրը։ Երեք թե 3 են այն կետերը, որոնք ցանկանայինք ազդարարել հիմա։ Առաջին կետը, որ և 3 կետերի վերաբերյալ ուզում եմ ասեմ, որ որոշումը համընդհանուր բացի այնց, որ համընդհանուր քննարկման արդյունք էր, նաև պայմանավորված էր ոչ միայն գեղագիտական կամ գեղարվեստական գործոններով, այլ նաև ինքնակառուցվածքային դահլիճների քանակի, հանդիսատեսի հետաքրքրվածության և այլն և այլն, այսինքն համալիր տարբեր խնդիրներ են ուսումնասիրվել և դրա արդյունքում ենք առաջարկում այս փոփոխությունները։ Նախ և առաջ մենք ցանկանում ենք, որ 16-րդ ոսկե ծիրանում մեծ հիմնական մրցութային ծրագիրը չունենա որևէ ժանրային սահմանափակում, այսինքն սահմանափակումը պայմանավորված կլինի միայն խրոնոմետրաժով, լիամետրաժ ֆիլմերի ծրագրում։ Դա ինչ է դա նշանակում, որ լիամետրաժ ֆիլմերի միջազգային մրցութային ծրագիրը իր մեջ ներառում է թե խաղարկային ֆիլմերը, թե վավերագրական ֆիլմերը, թե կիսախաղարկային կամ կիսավավերագրական կամ մոնումենտալ կամ կիսաանիմացիոն և այլն, այսինքն բոլոր այն ժանրերը, և որոնք ինչ-որտեղ նաև պայմանական են դառնում կամ ուսե շուտմանից դարձել, բայց դա արդեն կինոդիտական, այսպես ասած, դիսկուրս է։